Չէ, էլ սենց չեմ կարա էլ։ Էս արդեն չափից դուրս է։ Իբր ինչի եմ նստել, նստել ինչի եմ սպասում։ Նատ, բայց ինչ կարաս անես, որ չես անում։ Չգիտեմ, դե մի բան ձեռնարկեմ, ամեն դեպքում ճիշտ չի ձեռքերս ծալեմ, նստեմ։ Նատ, արի համբեր ենք, հա։ Ռոբերտը կգա տուն, ինչ-որ մի ուղղություն կտա հաստատ, կկողմնորոշվենք ինչ պետք անել։ Չէ, ես չեմ կարա այդքան համբերեմ, առանց այն էլ շատ սպասեցի։ Ավելի լավ է ես գնամ ոստիկանություն, ասեմ, որ 12 ժամից ավելա չկա, զանգում ենք, չի պատասխանում զանգերին, ու որտեղ հնարավոր է նայել ենք, չկա։ Տղաջ, լավ քնեցիր։ Շատ։ Ուշադրություն մի դարձրու, տղաջ, կվարժվ են։ Հայալ, ինչ կա, ոնց եք։ Վայ, Ռոբ, ինչ պիտի անենք, Լևոնը չկա, հավոր անհանգիստ ենք։ Ոնց Լևոնը չկա, ինչ է նշանակում Լևոնը չկա։ Հա, ամբողջ գիշեր այդպես էլ չի հայտնվել, Նատան շատ վատ վիճակում է, ինչ անենք։ Հավը տանեմ, ես ոնց կարամ քեզանից նեղանամ։ Դես բան չի կարա ալնի, ես քեզանից նեղացած չեմ կարա ապրեմ։ Հենց են սկզբից սիմպաթիաս բռնել ես, աստվածտա, աստվածտա միջև խոր ծերություն, երկար, ուժեղ, հավեսով, ջան ասելով, ջան լսելով իրար հետ ապրենք, բարեկամությունը անենք, իրար երկար վայելենք։ Ուի ծովը տանեմ, տենց է լինելու է, դա ես եմ քեզ խոսք տալիս, մեծ հաջողության ճանապարհին միշտ էլ մանր-մունր խոչնդոտներ են լինում։ Մեռնեմ կյանքիդ, ես ինչ ես կախել վսիցդ։ Ֆիսա ջան, դու չես պատկերացնում ես վերջին շրջանում իմ վրա, իմ տան վրա, իմ երեխեքի վրա ինչ ահավոր աչք կա, նավսա է, այսենց նավսը տանս վրայով թռնում է, ես կախել եմ, որ ուծեր աչքից պաշտպանվեմ էլի։ Հորա ցավը տանեմ, լակոնման կնիկը ինչ իրավունք ունի սենց պղնձի, սուտի, մուտի, բիժու, միժու, կցի վզին, ցավը տանեմ, նախ առաջինը դու իմ Նատայի մերն ես, հետո դու իմ զոքանչն ես, Նատայիս մերը ելնելով դու մի հատ մեծ սրբություն ես, որ այդ հարցը չի կարա քննարկվի, քեզ չի սազում էլի, դու այդ կալիբրը չես, մի քիչս թե ուրիշ պահեր կա, ասես արդեն ես եմ գալի, անվան հարցա, մի քիչ թասիբի հարցա, մեռնեմ քեզ։ Դե լավ, դե, վերջ տուր, ես ոչ մի բան չեմ ուզում, ես նենց աչքս կուշտ մարդ եմ, դու մենակ իմ երեխուն, ես քեզ խնդրում եմ, իմ երեխուն լավ նայի, ինձ էլ ոչ մի բան պետք չի, դու գիտես էդ իմ ամարին, չա միլիոն, այ միլիոն չէ, միլիարդա։ Էդի Սամասաբոյ, էդի տենց ա ու տենց էլ ալնելույա, ու դու էլ իմացի մի բան, Նատայիս էդ հավասար, պերվի կրուկ գուլյատ ես անելու, պերվի կրուկ վայելելու ես զոնքո ջան։ Շովոն ջան, նայ հիմա ես քեզ մի բան եմ ասում, ես դա ասում եմ ի սրտե և ամբողջ հոգով, ես նյութականը դրած մի կողմ, դու
Ոսկի սիրտ ունես, տղա ջան, դու մաքուր հոգի, անուշ տղա ես, ես քեզ անկեղծ եմ ասում. Փորձում ենք, ցավը տանեմ, փորձում ենք, ամեն ինչ ինձ անենք, որ 100-ի ելնի, էլի գրկով. Բարի լույս ձեզ. Անժել ջան, ես թազա մարդ ա եկել։ Ծանոթացի Անուշաբան ջան, հայրիկս ա։ Շատ հաճելի ա, հայրիկ ջան, փաստորեն ֆլոր մորքուրիս մարդն ա, բայց հեչ նման չեն։ Էր, տղա ջան, էր, էր։ Դե ոչինչ, ոչինչ, ես կյանքում ամեն ինչ էլ պատահում ա։ Ճիշտ ա, ես չեմ ուզում մտենցելնի, դա իմ սրտով չի, բայց դե ոնց որ ասում ա, լավ ենք, ցավը տանեմ։ Անունդ ոնց էր, մորքուրի մարդ։ Նորիկ, Փեսա ջան, նորադուստի Նորիկ։ Նորադուստի, արա ցավը տանեմ, նորադուստի գիտես ինչքան լավ աղբերներ ունեմ, Սարատովում էլ լավ աղբերների միջոցով նորադուստի լիքը տղեկա մոտս աշխատում են, ասֆալտի գործա, ոսկու գործա, բանա վերուչատ են կանում մեկս մյուսի, էլի մեռնեմ քեզ, ուրախ եմ։ Գիտեմ, ամեն ինչ գիտեմ, ես վերջից եմ գալիս։ Մեռնեմ քեզ, վերջից ես գալիս, թե սկզբից ես գալիս, այդ կարևոր չի, կարևորը գալիս ես ու վերջը լավ լինի։ Մեռնեմ ջանին։ Ֆլոր մորքուր, ֆլոր մորքուր։ Հա, ինչ կա։ Վայ Ռոբի, ինչ պիտի լինի, երեկվանից չկա ու չկա, լուր չկա։ Լավ, բա ուր գլնի լովս։ Չեմ հասկանում, ինչ մտքով անցել, որ տենց գլուխը տանկել ու գնացել է։ Չգիտեմ, Ռոբ, բայց Նատան արդեն ուզում է ոստիկանություն դիմի։ Նե, եթե զգանք, որ կարիքը կա, անպայման կդիմենք ոստիկանություն։ Լավ, լավ, բա դու ուր գնացած կլինես։ Ինչև ամառանոց գալը Վանիկի հետ եմ հանդիպել։ Ու դե իրան դրել էր Խոսրովակերտի քաջ որսորդի տեղը, նագան հրացան առել էր ընկել հետևիցս, ուզում էր աչքս վախացնել էլի, հնել ինքը չգիտի, որ ես չորս աչք ունեմ։ Եվ մի քիչ կլրջանես, հասկանում ինչ ես ասում։ Ակնարկում էր, որ չի բացառվում, ես էլ եմ Ադամյան։ Հաջան, մարդը մեր դեմ դժնամի ա բուծում, ես կեզ ասում էի չէ, Էմիլ ջան, տես ինչ ես անում, սրա նրա խելքին մի ինկի, դու էլ էլա էիր տանում բերում, փոխարակ նորմալ գործով զբաղվեիր։ Բա մեկը մյուսի հետ ինչ կապ ունի։ Շատ մեծ ու վատ ա, որ չես նկատում, մենք պիտի ժամանակ չկորցնենք, Էմիլ, եթե պետք լինի, Ձեդոյի վրայով էլ պիտի անցնենք։ Ինչ ես խոսում, պապ։ Հեն ինչ լսում ես։ Ես հետ հարցում չկամ։ Դա ամենակարևոր հարցն ա, մնացած հարցերում քո լինելը չլինելը պետք չի։ Պապ, ես Ձեդոյի դեմ ոչ մի քայլ չեմ անի, ուրիշ պլան մտածի։ Ոչ մի պլան առանց իրա չի կարա լինի, մենք խոսում ենք Ձեդոյի ունեցվածքի մասին, փողերի։ Այդ կտակին հասնելու հազար ձև կա առանց իրան վնասելու։ Մի խոսքով պետք է արագ գործել։ Արագությանը դեմ չեմ, բայց այդ չստացված հերոսը պետք է մեր տուն ոտք չդնի։ Չէիք սպասում տիկին Ադամյան։ Ինչի՞։ Ինչ-ինչ է, ում, չէիք սպասում ինձ այստեղ տեսնել։ Չեմ կարծում, որ դա ինչ-որ նշանակություն ունի։
Իսկ իմ կարծիքով չափից ավելի շատ եք լարվում ինձ տեսնելուց։ Կարող է ամեն ինչը հորս հետ կապ ունի Բագրատիչի։ Մի մոռացեք, որ վերջին հեռախոսազրույցը ձեզ հետ է եղել։ Չափից ավելի մեծ կարծիք ունես։ Իսկ խոսքիդ մեջ մեծամտություն կա։ Ինչ վերաբերում է հորդ, ես շատ ցավում եմ կատարվածի համար։ Իսկ ինչ վերաբերվում է հեռախոսազանգին, մենք դա արդեն քննարկել ենք։ Այնպես որ պետք չի միմյանց ժամանակ անտեղի խլել։ Ճիշտ եք անում։ Թանկ գնահատեք ազատության մեջ ունեցած ժամանակը, թե չէ ով գիտի, ինչ անակնկալներ կարող են լինել։ Ես քեզ մենակ եմ թողնում երևակայությանդ հետ։ Ես պիտի ներս մտնեմ, որովհետև գործեր ունեմ։ Ում հետ եմ խոսում։ Ես ես հեռախոսը պատաբար անցնելուց եմ գտել։ Իսկ որտեղից եք գտել։ Հրազդանի կիրճում եմ գտել, գետի ափին նկած էր։ Որ խնդրեմ ձեր շուրջը մի հատ գնայեք, մարդ երևում է թե չէ։ Չէ, ոչ ոք չկար, ես արդեն կես ժամ կլինի ես տարածքում եմ։ Խնդրում եմ այդտեղ սպասեք, ես մի քանի րոպեից այդտեղ կլինեմ։ Խնդիր չկա, սպասում եմ։ Ես մենակ մի բան կարամ ասեմ։ Նատալն իմ ճակատագիրն է, իմ կյանքի սերն է, իմ սրտի կեսն է, իմ կյանքու արևն է, ու ինչ ուզում է ըլնի, մենք միշտ պետք է միասին լինենք։ Շովան ջան, ես պատրաստ եմ, այս հենց հավերժ նստեմ ու լսեմ, թե դու ոնց ես խոսում, դու խոսես, ես լսեմ, հա։ Ցավը տանեմ։ Մի բան էլ կա, որը որ ես գիտեմ ու ձեզ էլ վստահեցնում եմ։ Նատալին պտի լնի ես տղու կինը, ես մարդու երեխեքի մերը, դե մերը սրբությունը հոպարս, մեռնեմ էլ քեզ հետ չի քննարկվում, գիտես, ապրած մարդ ես։ Ով ոնց ուզում ա, որ ձևով ուզում ա, կանգնի ճանապարհի, սաղին կվերացնեմ, Նատան իմնա, պայքարելու եմ մինչև վերջ։ Այ այ տեսնում եք, տղամարդը այս սենց պիտի խոսի ու սենց պիտի դատի։ Այ աստված իմ։ Բան ասեցիր Բալես։ Խնդրում եմ, կլինի ինձ Բալես չասեք, նենց տպավորությունը, ոնց որ փոքր տարիքից ինձ մեծացրել եք ու ջերմ պապու թորենք։ Լավ, Վիվիան ջան, պետք չի։ Անժել ջան, թող, հղի ա, հղիների մոտ նման պորտքումներ շատ են լինում։ Չգիտեի, որ պապս գինեկոլոգ է։ Այդ ես, պապի գալը պատահականություն չէր։ Նորիկ պապիս գալը հենց ընես չէր։ Այդ նշանակում ա, որ ես ու Նատաս պտի ամուսնանանք, պապս էլ այդ ամեն ինչին ներկալնի։ Պապին էլ մի լավ քեֆանի։ Քո ցավն էլ տանի Անուշավան փեսեն։ Դե ես գնացի։ Զոքանջ ջան, ես քեզ կճանապարհեմ, Փեսա ջան։ Պապուն առանց գրկելու գնում ես։ Ճիշտ էր, նկատողությունդ ճիշտ էր, պապավարի նկատողություններ մեռնեմ քեզ։ Հլը մենք իրար հետ մի հատ գառ ենք ուտելու։ Այ հիմի բարի ճանապարհ ջան։ Վիվա ջան, ինձ պետք չի գրկել, ծտեսություն։ Աբայց ես մի հատ ռաստովցի թոթոլ ընկեր ունեմ։ Արի, արի, Փեսա ջան, արի գնանք, նա արիստոկրատիայի ներկայացուցիչ ա, նրա այդ գործչունն է, սարի։ Կարող ա մի թեթև հաց ուտենք։ Հեսա կզանգեմ, կզանգեմ մաստեր կլասից կբերեն։ Այ ոնց էր համարելը, մի րոպե, 033 31 31 31, հա։
Ալո, բարև ձեզ, Անժելիկան է ձեր հավատարիմ հաճախորդուհին. Հա, հիշեցի ինձ, Ազիզ ջան. Հա, ուրեմն պատվեր գրանցի էլի, մեր տուն պիտի առաքեք. Հա, ուրեմն շաուրմա, ութատ, չէ, տասատ շաուրմա, ահա, լամաջո, տասատ է լահմաջո, միսը շատ կանես է, լիցավը տանեմ, խնդրում եմ, հա, աղցաններից երկու հատ, հինգը բաժին կարտոֆիլ, հա, վերջ, ես քանը, հա, հա ջան, հա, ես կդիմավորեմ, են լավ տղանա, չէ բերելու հրթիրով, հա, լավ, Անուշս, հա. Վիրեն ջան, քո ամուսնուն երբ պետք է տեսնեմ? Ինչա, մի Ազիզ պես այլ իմ Էմիլնա, գիտես, մենակ տեսնես. Մի անգամ որ տնամ, ես իմ պատվավոր խոսքը կասեմ. Հայ աստված, իմ սա տուն չի գժանոց, ինձ թվում էր Ադամյանների տունն է գժանոց, բայց մերը ավելի շատ է. Ես սխալ բան ասացի։ Նավ հասկացանք, որ դու իմ կենսաբանական հայրն ես, բայց այսքան տարի հետո հայտնվել ես, ինչ-որ շատ ես քո վրա վերցնում, ստրեսի մեջ ես գցում երեխեքիս։ Այս տարածքում եք գտել հեռախոսը։ Հա, այստեղ գետի ափին ընկած էր։ Ինչ է եղել։ Ինչ է եղել, ախպերս։ Լավ! Հանգստացի, տղա ջան, հանգստացի։ Եթե եղել ես այստեղ, հեռախոսդ կորցրել ես, ինչի կապի դուրս չես գալիս, հա։ Իհարկե, իմ գործը չի։ Հրկարարներին դիմեք, թողարկական աշխատանքներ կատարեն։ Ինչի համար, իմ աղբրը ոչ մի բան էլ չի եղել։ Լիով ինձ հուսա խապչան ես, առավել ևս թիկունքից ինձ չխպես։ Կարամ ինչ-որ մի բանով օգտակարին է, թե ես գնամ։ Չէ, շնորհակալ եմ, կարակ գնեք։ Աղբերն աղբորեց են շի վարվում լիով։ Յա, ես ում եմ տեսնում, ես ինչ եմ տեսնում, հոպար հայրիկը դուրս եկավ իր ննջարանից։ Ես ուր մի չարչարվիր, չեմ նյարդայն անալու, ուրիշ սպաղմում կտիր։ Բայց ես քո փոխարեն զգուշ և զգոն կլինի։ Օրինակ աստիճանները արագ գիչնեի, որ հանգարց չեմ կասկացում, կարող ես և ցած կլորել, չէ։ Ես էլ հետ եմ ասում, դուք ես լավ նայել, դուրս ես եկել ննջարանից, պաշպանդ տանը չի։ Չես հարմարվում, չէ Ռոբերտի ներկայությանը։ Մարսել չեմ կարողանում որդուդ։ Լավ առաջարկ ունեմ։ Կարող ես չասել, ես դրան տեղը լավ գիտեմ։ Ուրեմն լավ հոգեբան գտիր, որ հետդ աշխատի։ Դու կամ ընդունելու ես Ռոբերտին, կամ հեռանաս անհայտ ուղությամբ։ Ես քեզ կուղարկեմ անհայտ ուղությամբ, դու սպասիր։ Նատ, ինձ լսի հիմա, հա, պետք չի վատը մտածել, փորձի մի քիչ հանգստանաս, ես խուճապը մեզ ոչինչ չի տալու։ Էլ, բա ինչ անեմ, եթե ամեն ինչ նորմալ լիներ, ես արդեն խոսացած կլինեի Լևոնի հետ, կապի դուրս կգար, ուրա, ինչի չկա։ Նատ, դե հազարը մի պատճառ կարա լինի։ Այդ հազարից մեկը ասա։ Ինձ լսի, հիմա պիտի փորձես հանգստանաս,
Ու միակ բանը, որ մենք կարանք անենք, դա սպասելն է։ Հա, ես հասկանում եմ, շատ դժվար է այս իրավիճակում ես հոգեվիճակով սպասելը, բայց պիտի փորձենք ինքներս մեզ գոնե մի քիչ հանգստացնենք, միջև տեսնենք ինչ է լինում։ Դու շատ լավ մարդ ես, շնորհակալ եմ քեզ շատ։ Մարդ եմ էլի բոլորի նման, իմ լավոված կողմերով։ Չէ, դու շատ լավն ես, բարի ես ներողամիտ։ Ես հասկանում եմ, որ մենք ժամանակին շատ վատ ենք ընդունել քեզ, բայց դու… Նատ, ես միշտ էլ հասկացել եմ, որ դու լավ մարդ ես, ու գիտակցել եմ, որ պահի տակ ընկել ես Վիվիանի ու Անժելի խելքին։ Ես քեզ շատ եմ սիրում ու ուզում եմ դու մենակ Նարեկի քույրը չլինես, իմ քույրն էլ լինես։ Դե հիմա քրոջդ լսի ու ասա, ինչ կուտես, կամ ինչ կխմես։ Արի զանգենք Ռոբերտին էլի, կարողա ինչ-որ լուր կա, կամ արդեն միասին են, հա։ Նատ, հիմա իմաց չունի Ռոբերտին զանգելը, եթե միասին լինեին, հաստատ ինքը կզանգեր։ Չէ, զանգենք էլի, կարողա արդեն միասին են, ուղղակի ուզում են անակնկալ անեն։ Համոզեցիր։ Խնդրում եմ էլի, բարձրախոսի վրա կդնես։ Ելի խնդրում եմ։ Նա դե իմաց չունի։ Լավ, ուրեմն ես կզանգեմ։ Հաստատ վատ լուր ունի։ Նատա, էլ խնդրում եմ, պետք չի ինձ համոզել, ես հասկանում եմ, որ եթե չի պատասխանում անջատումը, ուրեմն ինչ-որ վատ բան է եղել։ Ինչ ա եղել։ Շատ անհարմար իրավիճակ է ստացվել, ճիշտ ասած, բայց դե իմ աշխատանքն է պիտի կատարեմ։ Այո, իհարկե, դու քո աշխատանքն ես կատարում, պարզապես ծիծաղելի նայն է, որ տվյալ պարագայում ես եմ հարցաքննվում։ Բագրատիչի սպանությունը… Ինչ կապ ունի ինձ հետ Բագրատիչի սպանությունը, ավելի կոնկրետ ես ինչ առնչություն կարող եմ ունենալ Բագրատիչի սպանության հետ։ Բայց գտնվել են մարդիկ, որոնք վկայում են, որ վերջին ժամանակներում դուք և Բագրատիչը հաճախակ եք հանդիպել, չնայած ձեր գործից ազատված լինելու հանգամանքին։ Ինչի՞ Բագրատիչը միայն ինձ հետ է հանդիպել։ Բոլորն էլ հարցաքննվում են, դուք դա լավ գիտեք։ Մեր հանդիպումները ընդամենը կրել են գործնական բնույթ։ Ես կարող եմ միանգամից պատասխանել նաև ձեր երկրորդ հարցին։ Բագրատիչը ցանկանում էր ինձ հետ քննարկել մի քանի գործեր։ Կարծում եմ, որևէ մեկի համար գաղտնիք չի լինի, որ Բագրատիչը անպայման ինձ հետ հաշվի էր նստում ցանկացած գործի վերաբերյալ և իմ կարծիքը անպայման հաշվի էր առնում։ Խոսիր։ Վատ լուրով եմ եկել։ Ռոբերտին հանդիպեցիր։ Հանդիպեցի, շատ վատ վիճակում է։ Լևոնին դեռ չեն գտել, հա։ Չէ, որոնողական աշխատանքներ են կատարվում ու մտավախություն կա, որ Լևոնը… Ոչինչ խոսես, չեմ ուզում լսել։ Ես գիտեմ, որ Լևոնը ողջ է ու շատ շուտով լուրերը կստանանք։ Գնացինք։ Ուր, ազատվանիք։ Ռոբերտի մոտ։
Բայց դուք լավ չեք զգում ձեզ։ Ռոբերտը ավելի վատ է իրան զգում ու իմ կարիքն ունի։ Գնացինք։ Վերջապես Աստված իմ երեսին նայեց, տղա ջան։ Իսկ կարող եմ իմանալ ինչ ես ասած ուրախ բան։ Իսկ տղա ջան, ո՞ւ դու անջատված չես։ Չի կարելի այսքան հեռու մնալ աշխարից։ Ասում եմ Լևոնը լքել է մեզ, ընդմիշտ։ Պապ, փոքրիկ ուշում, ուրախանալը պետք Լևոնի չլինելու համար։ Պապ, ուրախանայի, եթե Ռոբերտը լիներ Լևոնի փոխարեն։ Թե չէ ես Լևոնի հետ ոչ մի խնդիր չունեմ, իմ խնդիրները մենակ Ռոբերտի հետ են։ Դա նույնպես կարևոր է, Լևոնի չլինելը։ Ես կասի ավելի կարևոր։ Պապ, ես քեզ չեմ հասկանում, գիտես։ Դու Ռոբին էիր քեզ թշնամի համարում, ինչ եղավ հանկարծ։ Պարզեց հայրդ այս պատերազմը մի քանի ճակատով է պայքարում։ Իսկ կարող ես ավելի պարզ բացատրել։ Սմբատ Ադամյանը ոչ իրանելի ամուսին էր, ոչ էլ երանելի հայր։ Բայց դու քո հոր մասին ես խոսում, պապ։ Այն հոր, որ ինձնից բացի, էլի որդի է ունեցել։ Փողոցային ինչ-որ մեկից։ Դե սովորաբար սիրունիները փողոցային են լինում։ Միայն չասես, թե չես հասկանում, թե ես խոսակցությունը ուր եմ տանում։ Պապ, հանկարծ չասես, թե… Լևոնը Սմբատ Ադամյանի ապօրինի լակոտն է։ Չեմ հավատում։ Հա, հիմա միայն կասկածներ ունեմ, բայց շուտով փաստեր էլ կունենամ ձեռքիս տակ, տղա ջան։ Բայց ո՞նց է դա հնարավոր, պապ։ Ճակատագրի հեգնանք, ուրիշ բացատրություն չկա, տղա ջան։ Իսկ դու բերանդ փակ ես սպահում, սրա մասին ոչ ոք չպիտի իմանա, հասկացար։ Իսկ ո՞նց է սպարզել Լևոնի ով լինելը։ Լավ, շատ մի խորացի, մորը զանգի, գնացել էր հարցաքննության, ասա թող ստեղ գա, տուն չգնա, մենք տանը միայն թշնամիներ ունենք։ Ռոբ, ինչ ես պարզել, ուր է Լևոնը։ Չգիտեմ, չգտա, բայց ամեն ինչ կանենք, որ գտնենք։ Բայց ուր է Լևոն հոպարը, պապա։ Խնդրում եմ, էլի ինձ ճիշտն ասա, ուր է Լևոնը։ Անկեղծ ես հիմա ստելու որևէ պատճառ չունեմ, անկեղծ չգիտեմ որտեղ է։ Թե գիտես, ուղղակի չես ասում։ Ռոբ, ոնց կարանք հասկանանք ուր է Լևոնը, այս անորոշությունը կսպանի մեզ։ Լևոնի հեռախոսը գտել են գետի մոտից։ Թե Լևոնը ինչի է գնացել գետի մոտ, թե ուրա, ես էլ չգիտեմ, անկեղծ չգիտեմ։ Ես էլ ձեր նման փնտրում եմ մեկին, ով իմ բոլոր հարցերին կպատասխանի։ Նատա, Նատ, սպասի, ուր ես գնում, Նատա։ Լևոնը պարզ հաստատ մահացել է, պապան խաբում է։ Վայ, վայ, ապրես տղես, գիտես չէ, դու արդեն իմ տղեն ես։ Բարի, ախոր ջան։ Ապրես ցավը տանը։ Բալեսարի, մասերը եկելա։ Հասկացանք, լավ, սովի դարչի։ Մամջան, ուտելը քեզ ինչ-որ մի բան չի հուշում։ Չէ, չի հուշում։ Դու ես հաց ուտելուց, խնձորը կիսած։ Կներես, էլի պապ ջան, բայց ես տանը էլի մարդիկ կան, սպասի, բոլորս կհավաքվենք, կուտես։ Եկեք, բալես, եկեք։ Պապիկը մեզ հրավիրում է հաց ուտելու, թեև իմ ախորժակ արդեն փակվեց։ Դե լավ, դե հակեր, կեր դու կշտացի, մենք հետո կուտենք, նստի նստաց կեր։
ես չեմ հասկանում, նորը հայտ պապիկը որ տեղից հայտնվեց։ Քեզ ինչ կա, դու հեսա վեր կկենաս կգնաս քոտում։ Ես եմ ես բերը քաշելու, քար եմ է, քար, իմ տեղը որ քար լիներ, իմա վաղուց մեջտեղից երկու կեսեր եղել։ Բա ինչի ընդունեցիր։ Բա ինչ անի, դու քո մոր բարի սիրտը չգիտես, թողնեի փողոցներում մրսեր սառեր, թող, ինչ չեմ հասկանում, դու ինչի չես գնում ձեր տուն, մի երկու ժամ էլ ստեղ մնաս, այդ ադամյաններ էլ ընդհանրապես քո հետևից չեն գա։ Չեն գա, ես կգնամ, մամ ջան, հանգիստ տեղի, որովհետև չեմ պատրաստվում այստեղ այդ պապիկի հետ մնամ երկար։ Բայց դու նկատեցիր, Անուշով անս, ինչ գեղեցիկ ելույթ ունեցավ, այն պահ է, որ ասեց, ես Նատալիայի համար պայքարելու եմ մինչև վերջ, ես հուզվեցի, այսինց նստածս տեղը փշաքաղվեցի, ինձ մի բանա հետաքրքիր, այդ Անուղեղը, ինչ արել, որ այդ ոսկի տղու սիրտ իրան տենց կպելա։ Բարև ձեզ։ Բարև։ Անժել, մեկ էստեղ հյուր ունենք։ Պապա ջան, հյուր չի, Ղևոնդն է, ամուսինս։ Հա, հերը չեմ եղել։ Որ, տենց բան ես ասել։ Սրա չի ասել, կարևոր չի էր։ Ասա, ինչի համար ես եկե։ Եկել եմ անձնագրիս հետևից։ Լուրջ ես ասում, էդ ինչ ա եղել, որոշել ես ամուսնանալ նորից, զաքս ես գնում։ Զաքս չեմ գնում, բայց գնում եմ, երկրից եմ գնում։ Անժելա, Անժելա! Մամ, էլ խնդրում եմ, ես պետք եմ գնամ, ես հասկանում եմ, որ դուք ինձ խաբում եք, գիտեմ, որ Լևոնին բան է եղել, բայց դուք ինձ չեք ասում! Նատա, ես ինչ գիտեի ձեզ ասել եմ, հիմա ես էլ չգիտեմ, թե ուր է աղբերս, իմ գրխով էլ ինչ մտքեր ասես անցնում եմ։ Հա, բայց պետք չի տրվել այդ վատ մտքերին։ Ես ես ամենից ընդհանրը մի բան եմ հասկանում, որ դու աղբորս թաղել ես ու մի հատ սկում ես։ Լավ էլի, Ռոբերտ։ Հալավ ինչ ես է տղուն թաղել, ամեն ինչ լավ կլինի, իսկ հիմա լավ կանես ներս գաս։ Չէ, ես պետք է գնամ մորս տուն, պետք է համոզվեմ, որ մամայինք կապ չունեն Լևոնի անհետացման հետ։ Կոնկրետ ով պիտի խառը լինի, ինչ որ չեմ հասկանում։ Պարզ չի, մաման ու Անուշաբանը։ Եթե ես հիմանամ ասասների մեջ կա ճշմարտություն, ես անձամբ կզբաղվեմ դրանցով։ Ես ոչ մի բան հստակ չգիտեմ, պետք գնամ, որ համոզվեմ։ Դու մենակ չես գնա։ Թե ասա հանգիստ ապրում էինք, էլի, էլ ինչի եկար։ Վիվիե, նա իովում ինչ ասում։ Ես քեզ հետ համաձայն եմ, Ղևոնդ հայրիկ։ Դե կոնը շտապօգնություն կանչի։ Դու մի լարվի, մի լարվի, առաջի օրը հոչի, հեսա հետ կգա, դու որ լարվես, մի հատ էլ, դո ինչ մի հատ, մի քանի հատ էլ քո համար ենք կանչելու։ Մամ… Եա, Անժելա, կարող է Բոլիվուդից հրավերում ես, չգիտենք։ Այդ տղա ճիշտն ասա, դու էլ մորքուրի հետ ես գնում երկրից։ Մորքուրի հետ զաքս եմ գնալ։ Ճիշտ ես անում, կարող ես գնալ, ես իմ աղջկա համար կարգին ամուսին կգտնեմ։ Իմացար։ Դե հենց հիմա էլ կարող եք սկսել։ Այդ տղա հետ ուր։ Անձնագիրս ընդերցում։ Դարդմի արա, թող գնա։ Մամ, բայց նորահայտ պապիկը ճիշտ ասում ու վստահ ախոսում, կարող է քեզ համար նոր փեսացուի գտել։ Մատ վերջ տուր, հա, հերիկա ջրիկ-ջրիկ խոսեք, չեք հասկանում, էլ իմ վիշտը ոչ մեկ չի հասկանում։
Եսում գեղեցկու հիննա։ Այսքիցդ կարելի է ենթադրել, որ լավ լուրով չես եկել, հա՞ մամ։ Ամեն ինչ իրականում շատ վատ է։ Պատմի տեսնեմ։ Լավ կլինի, որոշ ժամանակով երկրից մեկնես։ Ավելին ասեմ, ես պատրաստ եմ, որ ողջ ընտանիքով երկրից մեկնեք։ Մամ, ինչ ես ամեն անգամ մեր փրկությունը փախուստի մեջ տեսնում, կասես։ Որովհետև վախենում եմ, տղա ջան, որովհետև շատ հեռուն ենք գնացել։ Առանց լարվելու, ինչ էին կանչել, ինչ էին ասում։ Ոնց որ մեզ հետևում են։ Բարև ձեզ։ Բարի օր։ Ինչպես ես զուգադիպություն, անընդհատ հանդիպում եք Սպարտակ։ Այդքան տարի միասին աշխատել եք, լավ կլիներ ընտանի օքան դերս հորս արարողություններին ներկա լինեիք։ Անկեղծ ասած հիասթափված եմ։